Եսուսում մի հատված կարդալ Սուրբ գրքից հաճախակի մենք կարծում ենք, թե մեզ շատ ծանոթ հատված է, բայց երբ որ խորանում ենք, տեսնում ենք, որ շատ բաներ բաց է թողնված, կամ գուցե իմացել ենք, մոռացան ենք տվել, դա էլ է լինում, Տերը երբ որ խոսում էր առակների մասին, Եվ Տերը հաճախակի ասում էր, ինչի նմանեցնեմ Աստծո արքայությունը, կամ ինչ օրինակով բերեմ Աստծո արքայությունը, այսինքն խոսքը գնում էր արքայության մասին, այդտեղ կար թե հրավեր, թե իրավունք և թե պարտականություն, բայց շատ ժամանակ մեկ էր, որ մենք նայում ենք մեր շրջապատին, տեսնում ենք մարդիկ օրհնության բաժինը ուզում են ընդունել առանց պարտականությունների կատարման կամ էլ իրավունքների մեջ մնալու։ Ուրեմն Տերը ասում է 13-րդ գլխում Մատթեոսի ավետարանության կարդում, 4-րդ խոսքից ասում, ահա սերմ ցանողը դուրս գնաց սերմ ցանելու, և նա սերմանելիս մի քանիսը ճանապարհի մոտ ընկավ, և երկնքի թռչունները եկան և կերան նրանց, և ուրիշներն ընկան քարքարոտ տեղ, ուր շատ հող չկար, և շուտով բուսավ խորը հող չունենալու պատճառով, բայց երբ որ արեգակը ծակեց, տաքացավ, և որովհետև արմատ չունեն, չորացավ, և ուրիշներն ընկան փշերի մեջ, երրորդ արդեն խմբի մասին է խոսում, և փշերը դուրս եկան և խեղտեցին նրանց, և ուրիշներն ընկան բարի երկրի վրա, և պտուղ էին տալիս, որը 100, որը 60 և որը 30, որ լսելու ականջ ունի, թող լսի, Տերը ասում է։ Եվ իհարկե Տերը խոսելուց հետո չմեկնեց, շատերն էին լսում, առաջին հայացքից կարող է մենք ասենք, դե ով չգիտի այդպիսի բան է կատարվում, երբ ծերմը ցանում ես, որոշներ են գրում են այստեղ, մյուս մասը այնտեղ, այդպես բնական է, իբր ինչ նորություն, բայց Տերը համեմատում է Աստծո արքայության հետ, այսինքն Աստծո արքայության ինչ-որ մի գործներության մասին, դրա համար հենց գաղտնիքը սրանում է, որ տեսնենք ինչու է սա կապում Աստծո արքայության հետ, որպես օրինակ, սովորական օրինակ պարզ է, բոլորը գիտեն, բայց որպես արքայության մի ինչ-որ գործներության ձև, Տերը մեկնում է հետագայում, բայց հետաքրքիր է երբ է մեկնում, ասում է, երբ աշակերտները մոտ գալով ասեցին, ինչու առակներով ես խոսում նրանց հետ, նա էլ պատասխանեց և ասեց նրանց, որտեղ ձեզ տրված է երկնքի արքայության խորհուրդները գիտենալ, բայց նրանց տրված չէ, որտեղ ով որ ունի նրան կտրվի և կավելանա, և ով որ չունի ունեցածն էլ կառնվի նրանից, նրա համար եմ առակներով խոսում նրանց հետ, որ տեսնելով չեն տեսնում և լսելով չեն լսում և չեն իմանում, և նրանց վրա կատարում է Եսայի արքայությունն, որ ասում է, լսելով կլսեք և չեք իմանա, և տեսնելով կտեսնեք և չեք տեսնի, որտև թանձրացավ այս ժողովրդի սիրտը և իրենց ականջներով ծանր լսեցին, և իրենց աչքերը խփեցին, միգուցե աչքով տեսնեն և ականջով լսեն և սրտով իմանան և ետ դառնան և ես նրանց բժշկեմ, բայց երանելի են ձեր աչքերը, որ տեսնում են և ձեր ականջները, որ լսում են, որտև ճշմարտ ասում եմ ձեզ, որ շատ մարգարներ և արդարներ ցանկացան տեսնել, ինչ որ տեսնում եք և չտեսան, և լսել, ինչ որ լսում եք և չլսեցիք, և հիմա արդեն ասում է, հիմա դուք լսեցեք սերմը ցանողի առակի այսպես մեկնությունը, սակայն այստեղ ուզում եմ ուշացում դարձնենք այս խոսքի, որ ասում է, մարդիկ կան նայում են, ասեն տեսնելով տեսնում են, նայելով նայում են, բայց բան չեն տեսնում, կամ լսելով լսում են ու չեն լսում, կամ ասենքն չեն հասկանում խոսքի ինչի մասին է, ուղղակի անկեղծություն նա է, միշտ ասում եմ անկեղծությունը մեզ Աստծո խոսքի առաջ անկեղծ լինելը մեզ կօգնի, որ մենք տեսնենք իրականությունը, եթե Տերը խորհուրդ է ասում, գաղտնիք է ասում, ուրեմն ամոթ չի, որ չեք հասկացել, կարող է և չհասկանան, կայո, դրա համար
հետաքրքիր ասում եմ ով որ ունի նրանք տրվի ով որ չունի եղածն էլ կվերցվի ով որ չունի այսինքն իրականության մեջ շատ բաներ կան որ մենք մեզ մոտ գտնվում է մենք կարծես թե ունենք բայց մերը չի աստծուս տրված է տվածուրիկը աստծո մեզ շնորհք ա տվել կարողություն ա տվել բայց եթե մենք դա ճիշտ չօգտագործենք կամ ճիշտ չվերաբերվենք ասում եղածն էլ կվերցվի այսինքն մի բան կա հետաքրքիր ասում ով որ չունի եղածն էլ կվերցվի ասում չունի բայց մոտը մի բան կա հետաքրքիր արտահայտությունա չէ կարծես թե այսպես բանզվոնք ոնց կարող է լինի եթե չունի բա որտեղից վերցվեց կար չէ որ վերցվեց չունի եղածն էլ կվերցվի այսինքն նշանակում է սեփական չի տրված բան է դրա համար ասում եղածն էլ կվերցվի բայց ով որ ունի այսինքն յուրացրել է վերցրել է իրենն է դարձրել աստված այն սա է ուզում երբ որ մենք մի բան ստանում ենք դարձնենք մերը եւ եթե արդեն դառնում է մերը աստված ասում է կավելացվի նրան օրհնություն լինի, գիտություն լինի, ինչ որ ամեն ինչն է վերաբերվում։ Սակայն մի փոքր էլ նայենք, նկատենք, ով ունի, բոլորը լսեցին, բայց միայն ասում է, աշակերտները մոտ գալով հետաքրքրվեցին, ասելով, չէ, հետաքրքրվեցին, ինչ ես առակներով խոսում, շատերը լսեցին, լսելով լսեցին ու թողին գնացին։ Հավատացեք, որ մարդիկ համարում են, թե ճիշտ բաներ է ասում, լավ բաներ է ասում։ Աշակերտներն էլ այդքան հասկացան, ինչքան բոլորը։ Բայց հետաքրքիր է, չէ՞, որ արդեն մեկնությունից հետո կտեսնենք ուրիշ բան էլ է բացվում։ Այսինքն նա ուներ, այսինքն լսած ինֆորմացիան ուներ, բայց երբ որ հետաքրքրվեց, ավելին իմացավ, տրվեց նրան, ավելի տրվեց։ Բայց ով որ կարծում էր ունի, դե լսեց ինչ ասում էլ, ինչ ասում։ Լավ բան է ասում, թե գուս բացական չվերաբերվի Հիսուս Քրիստոսի նկատմամբ, բայց մեկնությունը չիմացավ, շարունակությունը չիմացավ, ինչու ասվեց այս խոսքը, ինչու այդ սերմը ցանելու այդ պահը, այդ աշխատանքը, սովորական գյուղացու աշխատանքը նմանվեց Աստծո արքայության գործներության ինչ-որ պահին։ Ուրեմն մարդը պետք է շարունակ հետաքրքրված լինի, էսա նաև տիրոջ ասածը, ով որ հետաքրքրվեց, հենց տիրոջ ասած, որ ասում, ով որ փնտրում է, նա գտնում է, նրանք հետաքրքրվեցին, փնտրեցին և շարունակություն լսեցին, շարունակություն լսենք, ասում է, հիմա դուք լսեք սերմը ցանողի առակը, հետաքրքիր է, չէ՞, ասվել էր առակը, բայց հիմա ինչ ասում նորից, լսեցեք առակը։ Այն ամենից, որ արքայության խոսքը լսում է և չի իմանում, ուշացում դարձեք տիրոջ շեշտադրումները, արքայության խոսքը, ոչ թե սովորական մի ինչ-որ գրողի խոսք, մարդիկ լավ բաներ գրել են, բայց վերջ-վերջո նրանց գործի վրա անուն է տրված, կամ իմաստություն, կամ օրենք, տարբեր իմաստով գրվածները իրենց անունը ունեն, բայց տիրոջ մատուցածը կոչվում է արքայության խոսք, ասում է այն ամենից, որ արքայության խոսքը լսում է և չի իմանում, գալիս է չարը և հափշտակում է նրան, հափշտակում է նրա սրտի մեջ սերմածը, և ճանապարհի մոտ սերմածը սա է, ասինքն մարդը ընդհանրապես արդյունք չտվեց, ընդհանրապես շարժ չեղավ, ոնց ընկել էր, այդպես էլ մնացել էր և թռչունի համար, և խորհրդով Տերը ասում է թռչուն, բայց բացատրության մեջ ասում է չարը, գալիս է տանում է, այսինքն չարը կարող է հեշտ հափշտակել այս մարդկանցից, եթե անհոգ անտարբեր են, շատ արժեք չեն տալիս արքայության խոսքին, ավետարանի խոսքին։ Ավետարանը նաև գիտեք, որ տասնյակ տեղեր գրված է, նաև հենց ուղղակի արքայության ավետարան։
կամ ասում էի Հիսուսը խոս արքայության ավետարան էր քարոզում սովորական խոսք չէր խոսում արքայության ոչ թե իմաստաբանություններ առակներ ուղակի կամ ինչ որ պատմություններ այլ արքայության ավետարան էր քարոզում Սա վրա մենք ուշացում պետք է դարձնենք հենց այդ շեշտադրում որ ամբողջ 4 ավետարանում էլ այդ կա եւ անգամ գործ կառակելություն եւ թղթերում Չաշված 5 կտականյան հատվածներում շատ ժամանակ ասում է որ արքան պետք է գա, թագավորը պետք է գա, վերջ բարի լուր պիտի տա, մարդկանց հար փրկություն պետք է պատրաստի եւ այլ եւ այլ, այսինքն միշտ Հիսուսի խոսքի հետ կապված, նա խոսքը անվանվել է արքայության խոսք։ Դրա համար ասում արքայության խոսքը չեն իմանում։ Մի պա, ոնց որ մենք մեզ հետ անկեղծնենք, որպես թե Մեկ հետ խոսում ես, քեզ հետ խոսես, արդյոք ես հասկացա տիրոջ խոսքը, Աստծո խոսքը։ Երբ որ մենք ասում ենք տիրոջ խոսքը, շատերը կարող ասեն, դե ես Հիսուսին լճեմ ընդունել։ Տեր, առանց ընդունելու, գիտեք ոնց, երբ որ մենք մտնում ենք մի տարածք, անկախ դրանից մենք ընդունում ենք նրան Տեր, թե չէ, բայց այդ տարածքն իրենն է։ Նա Տեր է տարածքին։ Նմանապես Աստված ստեղծել է երկինքն ու երկիրը, հիմա մենք երկրի մասին խոսենք, երկրի տարածքը սեփականությունն է։ Անկախ դրանից մենք ընդունենք թե չընդունենք, արդարությունը սա ասում նրանն է, նա սեփականությունն է, նա է ստեղծել։ Ոչ թե միայն երկիրը, ասենց ասած, իր հողով, ջրով կամ ծառերով, այլ նաև միջի բնակիչները։ Որտեղ բնակիչների արարիչն էլ նա է։ Ուզում է մարդ լինի, ուզում է տարբեր արարածներ լինեն։ Ամբողջ երկիրը դրա համար ասում է տիրոջն է պատկանում, ուղղակի նա արդար է, իրավունք պահող է եւ գրված է տիրոջ աթոռը հաստատված է իրավունքի եւ արդարության վրա։ Նրա իրավունքն ու արդարությունը նրա աթոռի հիմքերն են, ասում է։ Հնարավոր է մենք Գիտեք ոնց մենք մարդիկս հաճախակի գուցե մեզ բռնել են կամ ուշացու չեք դարձել չենք նաև որ մենք ոնց ենք անիրավություն անում գուցե ոմանց հետ ընկերություն եմ անում որոշ տեղ աշխատում եմ կամ բան մեկ էլ ինձ արտոնյան էլ համարում կարծես թե ուրիշի իրավունքներին կպնեմ ինչքան էլ դու այդ տեղում տարիներով աշխատած լինես իրավունքներ ունեցած լինես, բայց եթե մի մարդ է հայտնվում, նայել իր իրավունքների տերն է։ Չի թույլատրում մենք ուրիշի իրավունքը խախտենք։ Եթե մի բան իրեն է իր ասենց ասած իշխանության կամ թույլտվության տակ է, չի նշանակում ես գնամ վերցնեմ, որովհետև ես այստեղ աշխատում եմ։ Ոչ, ամեն մեկի Տեր անգամ արարիչ լինելով մեզանից թույլտվություն է ուզում։ Խառնվեմ քո կյանքի մեջ, թե չխառնվեմ։ Անգամ մենք իրենը լինելով նորից ինքը թույլտվություն է ուզում։ Մտնեմ քո կյանքի մեջ, թե չմտնեմ։ Անգամ օրհնությունը, որ լավ բան է, զոռով չի տալիս։ Ուրեմն Շարունակության մեջ Տեր ասում է եւ քարքարոտ տեղը սերմած նա է որ խոսքը արդեն որ խոսքը պարզ է արքայության խոսքի մասին է լսում է շուտ ուրախությունով ընդունում է նրան բայց արմատներ չունի իր մեջ այլ ժամանակավոր է եւ երբ որ նեղություն կամ հալածանք են նման խոսքի համար շուտով գայթակղվում է ասինքն ուրախ է, ինչ որ չափ հասկացավ այն առաջին մարդկանցից ավելի, առաջին խմբի մարդիկ այնքան չգնահատեցին, դրա համար այնքան քցած, որ չարը կարող է հանգիստ տանել, բայց երկրորդը ինչ որտեղ ասում է աճեցին էլ, քարքարոտեղ ասում տակը քար էր, աճեցին, բայց քանի որ արմատ չուներ, ասում չորացան, չէ՞, այսինքն Արմատը ինչ է նշանակում, որ նա պետք է ընդունի, խորանա, մեկ է տեսնում ես, ոմանք իբր թե բարի խորհուրդ են տալիս։ Ասում են լավ բան է քրիստոնությունը, ավետարան լավ բան է, բայց շատ մի խորացի։
Այսինքն ուզում են երկրորդ դասին նմանվեն։ Շատ մի խորացի, շատ չխորանա կչորանա։ Պետք չի այդքան էլ խորը։ Պետք չի, իմ կյանքին է վերաբերվում, այն էլ մանավանդ անկախ մեր հավատքից Աստված անսուտն է, հավիտենական կյանքին է վերաբերվում։ Սովորական մի սենց հարց չի, որ լավ, պետք չի շատ խորանալ։ Կարող եմ ինչ որ թեմայից իմանամ, բայց գլուխս պետք չի շատ խորանամ դրա մեջ, ասենք գլուխս խճճեմ դրա մեջ, ասենք քիմիա շատ ինձ պետք չի գալիս, կամ ֆիզիկա, այն բանի մեջ խորանամ, ինչով որ կարող եմ աշխատել, օրինակ տունս պահել, դրա մեջ ինձ խորանամ, եկա գիտեմ, իմաց չունի, ասեմ, բայց սա այդպես չի, ինչ անեմ, սա իմ կյանքին է վերաբերում, քո կյանքին է վերաբերում, դրա համար ասում է, եւ փշերի մեջ սերմածը նա է, ասում է երրորդ դասնը, խոսքը լսում է, եւ աշխարհի հոգսերը եւ հարստության խապեցնում է, խեղդում են այն խոսքը, եւ անպտուղ է լինում։ Սա գաղտնիքներ են, որ Տերը բացում է, ինչը կարող է քեզ վնասել, հոգսերը եւ հարստության խապեցնումը։ Ոմանք տարբեր հոգսերի պատճառով կան խճճվել, ուշք ու միտքը տալ այդ հոգսերին, արքայության խոսքի վրա չմտածեն։ Բայց արքայության խոսքի վրա պետք է խնամք տանես, լսածիդ վրա խնամք տանես, ստուգես քեզ հաճախակի, լավ, գրված է, օրինակ, մի անիծի, լավ, հաճախակիս պետք է արդի դեպքում հիշեմ, որ ասված է մի անիծի, կամ մի գողացի։ Հիմա ես է հարցը, եթե ես մոռացություն տամ, բնական է, ասենքն ինչի համար պետք է մոռացություն տամ, եթե հոգսերի պատճառով կամ հարստության խապեցում, մենք տեսնում ենք, ոմանց էլ հաջողվում է աշխատանք, գումար վաստակեն, բայց գիտեն թե այդ գումարը պետք է, որ շուտ կյանք անեմ, կարծես, կյանք անել է, սա ուտեմ, խմեմ, մի քանի շոր ակնեմ, ամենաշատը մի քանի նոր տարածքներ էլ տեսնեմ, թե արստանանք, թե հոգսը լինի, մարդը պետք է առաջին տեղում պահի արքայության խոսքը, հարստությունը չգա խանգարի քո կյանքին, ամենք ինչի, որ հարստությունը կյանքին օգուտ է տալիս, շատ էլ հարստությունը կյանքին վնասում է, մարդուն հպարտացնում է, եւ այլ, տարբեր վնասակար բաների մեջ է տանում։ Դա համար Հիսուսը զգուշացնում է, ինչը կարող է խեղդել, ինչը կարող է անպտուղ սարքել մարդուն, ու պատկերացնում է երկար ժամանակ, այն առաջին դեհեջ ընդհանրապես ժամանակ չտվեց, երկրորդը ինչ որ ժամանակ տվեց, այս երրորդը ավելի շատ ժամանակ տվեց, որ մնացել էր այն, որ ասում է հայհայա պտուղ տար, պատկերացնում է, եթե պտուղ չտաս, ամբողջ աշխատանքը զուրա։ Այն մարդկանց նման, որ չարչարվել, տանջվել են, մեզ տներ են շինել, երկու-երեք հարգանի, տեսնում եք սարերի վրա, չէ, սովետի ժամանակ, մեզ տներ, ու երբ որ չավարտեցին, իմաց չունեցավ այդ ամբողջ ծախսն էլ, ժամանակն էլ, ամբողջ ջուրը գնաց, ոչ օգտվեցին, մենակ շինելուց մի քիչ ուրախացան, հա, ապագա նպատակով, բայց այտենց էլ, եթե չավարտեն, ոչ մի բանի պետք չի։ Նմանապես այստեղ ինչքան ուզում ես ժամանակ տուր, եթե պտուղ չեղավ, բարի պտուղ չեղավ, ափսոս չի կյանքի ժամանակ, որ դրեցի դրա վրա։ Շարունակության մեջ ինչ է ասում, բայց բարի երկրում սերմածը նա է, որ խոսքը լսում է և իմանում է, և պտուղ է տալիս, որը 100 և որը 60 և որը 30։ Նաև այնտեղ ասում է հալածանք, չէ, մարդը հաշվի հետ պետք է առնի, իրականության մեջ անհնար է, որ դրա համար խոսք ու խոսակցություն չլինի ավետարանի խոսք ընդունելու համար։ Վերջում մենք մի աշխարհում ենք ապրում, որ շատ երևույթներ կան, մարդիկ կան, որ բարին հակառակ են, ուզեն չուզենան, եթե դու բարին ես ընդունում, կխոսեն, կհակառակվեն, ուղղակի կամ ոչ ուղղակի կհալացեն,
դու պետք է հաշվար կանես, որ ինչը կարող է քեզ գայթակղեցնել, անպատուղ սարքել, որ դու դիմանաս, օրինակ, հալածանքին, հոգսերին, հարստությանը, վերջ-վերջով, որ մարդը մի բան է անում, պահանջում է նրանից զոհողություն, եթե ես տուն եմ շինում, այդ տուն շինելը կստիպի ես շատ հարցերում, կզոհեմ շատ գործեր, կասեմ դրսրա ժամանակը չունեմ, նրա ժամանակը չունեմ, ես կարևոր գործով եմ զբաղված, որ ասեմ զոհողության մարդը, այո, շատ բաներ պետք է զոհաբերի, որ կարողանա իր նպատակին հասնի, եթե չզոհաբերի, իր սկսածը կիսատ է մնալու, Աստծո արքայության գործն էլ հենց այսպես է, բաներ կան, որ վատ բաներ չեն, բայց ստիպված մենք պետք է դրանք թողենք, թողնենք, որ կարողանամ բավարար ժամանակ դնեմ իմ նպատակիս համար, և իրականում շատ ճիշտ է, որ մենք ժամանակ դնենք, որտև սա կյանքին է վերաբերում, հիմա մարդիկ է, ովքեր հավատք չունեն իհարկե մարդիկան ավետանի հանդեպ, բայց դե հասկանում են կյանքն ինչ է, ասինք գոյատևել, ապրել, թե գուզ մի քիչ ճոխ ապրել, բայց ինչ են անում մարդիկ, հանուն կյանքի ժամանակ են տրամադրում տարբեր աշխատանքների, գնում են, անգամ տուն, տեղ են թողնում, և նրանց չես կարող ասես անմիտ մարդիկ են, ոչ իմաստուն մարդիկ են, շատ ժառանգ գովում են, ասպեն հանուն կյանքի ես մարդ ես կամ զոհողություն արեցի, իր ժամանակից, քնից, վերջը, գուցե վնաս քաշեց իշ որտեղ, բայց արեց, որ ինքը իրեն և իր ընտանիքը պահի, իրականությամբ իմաստուն գործ է կամ միտք է, որ մարդը հանուն կյանքի ժամանակ ու զոհողություն է անում, առավել և սավիճանական կյանքի համար, ուղղակի ինչը կարող է չթողել, անհավատությունը, թերահավատությունը, եթե ես իրոք համոզված եմ, որ սա հավիճակական կյանքի հետ գործ ունի, չեմ ափսոսա իմ աշխատանքին, որ դնում եմ այս գործի վրա, բայց եթե թերը հավատեմ, մտածեմ, լավ, բա որ հանկարծ ճիշտ չէ, լավ, ափսոս չի, հաշվարկ եմ անում, շատ լավ է հաշվարկ անելը, բայց լավ է, որ մարդը ճշմարտությունով ավարտի, համոզվի, որ զուր չի, իրական է աշխատանքը, եթե ոչ, մեկ-մեկ էլ գիտեք ոնց է, որ նոր է հավատացել, մտածում է, բա որ սխալ լինի, սուտ լինի, այս մարդկանց ասացը կամ այս գրքի ասացը, հետո արդյոք չեմ ափսոսա, երիտասարդ կյանքս դնում եմ, հետո ծերանամ, խորը ծերության մեջ հասկանամ, որ սա իրական չէր, արդյոք չեմ ափսոսի իմ դրածին, հիմնականում ժամանակին, բայց հետո որ մտածում ես ճիշտն ասաց, մտածում ես, ասում եմ, բանա, լավ, ինչ եմ կորցնելու, հենա միացենց հաշվարկ անեմ, ինչ եմ կորցնելու, եթե սա վրա, հետո հասկացա, որ թեկուզ, օրինակ, հանդերձան աշխարհ չկա, Աստծո թագավորություն չկա, կարծես, դրանից էր, որ Աստծո հետ հաղորդակից չէի, որտեղ Աստված հաղորդակցում է մեզ հետ, եթե ես հանկարծ հետո մտածեմ, համոզվեմ, եթե իրական չեն, ինչ եմ կորցնելու, հայանքներս եմ կորցնելու, օրինակ սուտն եմ կորցնելու, գողությունը ոնց ենի, ամեն մարդ իրակի անգում շատ թե քիչ մի բան գուցե չթվայլ, գողություն անում ենք, գողություններս պետք է կորցնեմ, անեսքը կորցնեմ, ատելությունը կորցնեմ, այսքան լավ բան չեմ կորցնում, դրա համար միտի կարելի է զղջալ, որ հանկարծ իրական էլ չլնի, զղջալու բան չունեմ, բարի բան եմ ձեռք բերել, բարի բնավորություն, բարի խոսք, սրբվել եմ, մաքրվել եմ, մաքրվելու սրբության համար զղջալ չարժը, բայց այտենց չի իրականության մեջ, սա ճշմարտություն է, Աստված անսուտն է, մեկին հարցրեցին, ասաց այ մարդ է սուտ է, ով գիտի,
ova horine, astvaska, çıka, martu matki horinas, ates ban el ka, vor martik ish ot stut astvasneren horinum. Liknas ashkaldets horinats astvatsnerov. Bas verch vechok ka tshmarit astvats. Asus gutse bolorn a horinats. Voch mi astvats el goytsyun chuni. Asi lav, yete ches havatum astyun, thovenk astso bazhina. Vorpes mart Հիսուս Քրիստոս մարդուն հավատում ես, ասես, այո, հավատում եմ, որովհետև պատմություն կա։ Իր հետքերը մնացել են երկրի վրա։ Ոնց ես ընդունում այդ մարդուն, սուտ խոսող, թե ճիշտ խոսող, ասես, չէ, սուտ չի խոսա, ամեն ինչ ասել է, որ ճիշտ է։ Դա հենց ավետարանն էլ Հիսուսն է տվել, էլի։ Անսուտը բերանով է տվել։ Չասենք Աստծո գիրք, ասենք Անսուտը մի մարդու գիրք, թե գուզ դենց ասենք, ինքն է խոսում գալիքի համար, ինքն է խոսում հավիտենության համար, ինքն է խոսում արքայության համար, եթե Աստծուն կասկացում ես, չնայած որ հաղորդակցում ես, արդեն կասկած չկա, ոնց է մարդ, քամին զգում է, քամի եք անում, չեք տեսնում, չէ քամին, բայց զգում եք։ Դենց էլ Աստված ասում է, ինքան մեծ է, Մովսես ասեց, եթե ուզում եմ տեսնեմ, ասես դու չես կարա ինձ տեսնես։ Կամ ուրիշ տեղ ասում է, երկինքն իմ ոտքերին պատվանդանը, երկիրը իմ ոտքերին պատվանդանը, երկինքն էլ իմ աթոռն է։ Դարի տարածքի տիրակալին աչքով տեսնես, աչքերով աննար է։ Մարդ հոգով պետք է տեսնի, դրա համար ասում է, Երանի սրտով մաքուրների, որ նրանք Աստծուն կտեսնեն, Աստծուն կնայեն։ Պայմանա պետք մաքուր սիրտ, որ Աստծուն տեսնես։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ այո, արքայության խոսք ասում են, լսում են և չեն իմանում այս առակի մեջ այսպիսի մի արտահայտություն արեց Տերը։ Հիմա մեր հետ մենք անկեղծ լինենք, ամոթ չի, որ ասենք, գուցե ես չհասկացա, ես լսեցի, իմացա, թե չիմացա։ Եբրայեցիներին ուղված նամակում կամ գրքում 12-ի 25-ում ասում է զգուշ եղեք, որ չմերժեք նրան, որ խոսեց Հիսուսի մասին է խոսքը։ Հետո հին կտակարանյան մարգարների խոսքն է հիշեցնում, ասելով, ասում է, որտեվ եթե չկարողացան պրծնել երկրից վրա պատգամ տվողներին մերժողները, որքան ավելի ապա մենք, եթե երկնքից խոսողին մերժենք։ Գիտեք, որ Հիսուս մեզ երկնքից եկա, ինքը չծնվեց որպես Աստված երկրի վրա, որպես մարդու որդի ծնվեց, բայց հոգին Աստված էր, երկնքից եկավ։ Աստված հայտնվեց հենց այդպես էլ գրացավ, մարդկային մարմնի մեջ, դրա համար երկու բնություն ուներ, Աստվածային և մարդկային։ Եվ ինչ ասում, որոնք, որովհետև ավել, մենք ավելի ասում ենք, եթե մեծ բանի պատժի կամ պատասխանատվության առաջ չկանգնենք, եթե երկնքից խոսողին մերժենք, ասում ենք, որի ձայն այն ժամանակ երկիրը շարժեց, այո, այդ ժամանակ երկիրը շարժեց, Տերը խոսեց, երկիրը շարժվեց։ Եվ հիմա խոստացել է և ասում է, մյուս անգամ ես կշարժեմ ոչ միայն երկիրը, բայց երկինքն էլ։ Բայց այն մյուս անգամը ցույց է տալիս, որ շարժվող բաներն իբրև եղածներ պիտի փոխվեն և հաստատ մնան շարժվողները, ուստի անշարժ թագավորություն ընդունած լինելով պինդ բռնենք այն շնորհքը, որով պաշտում ենք հաճությամբ Աստծուն, ահով և երկյուղացությամբ, որտև մեր Աստվածը փչացնող կամ լափող կրակ է։ Ճիշտ է, որ բարի է, բայց նաև շատ խիստ է Աստված, մենք չեն կարող Աստծու խապեն, ուրեմն ասում է անշարժ թագավորություն կա Աստծո, դուք հետ եթե ընդունել եք, կամ չգիտեք ինչ եք ընդունել, ասենց մի մարդ ընդունում է մի նվեր, ասենք ժամացույց լինի կամ մատանի լինի, մի ինչ-որ նվեր է ընդունում, առաջին հայացքից չի պատկերացնում ինչ արժեքի է, բայց հետո կամաց պարզվում է որակը, գինը, դրա համար հնարավոր է մենք ընդունել ենք թագավորությունը դիրոշ, բայց հենց
չեն իմանում որ անշարժ է հետաքրի ասում են երբ որ ասում են միուս անգամ կշարժեմ երկինքն էլ սուրգիկ ասում է երկինքը պետք է գալարվող է մագաղաթին նման փաթաթվի երկինքն ու երկիրը Հիսուս ասես պետք կանցնեն բայց իմ խոսքերը չեն անցնի ուրեմն ասում է պատկերացնում եք երկինքն էլ շարժվող է երկինքն էլ շարժվող է եթե ասում է շարժվող է ուրեմն հաստատ չեն բայց Տիրոջ խոսքը հաստատ է ուղղակի հաստատ հզոր խոսք է այսօր շատերը վերաբերում են որպես անցյալ խոսք այնքան հաստատ է որ հազարամյակներով չի փոխվում բայց նա փոփոխություն չլինելու պատճառով ոմանք գիտեն թե էժան խոսք է պետությունների մեջ երկրների մեջ շատ օրենքներ են փոխվում սահմանադրություններ են փոխվում կարգ ու կանոններ են փոխվում այո փոխվեն որտեղ հենց օրենսդիր մարմիններն են խոստովանում են որ կատարյալ չի օրենքը մարդու դրած ժամանակի մեջ պահանջում է որ պակասություն կա մի բան պիտի ավելացնեն այս մեկը ավելորդը պետք չի Երևում է, որ հաստատուն չեն, բոլոր, ամբողջ երկրագնդի վրա, միայն Աստծո խոսքն է անփոփոխ, դրա համար հազարամյակներով նույնն է և նույնն է, որտև կատարյալ է, ոչ պակասություն ունի, որը չեն ավել կոմեր ունի, որ մշակես, հանես, ավետարանից ինչ-որ բաներ, հավիտենական անշարժ թագավորության խոսք է, Եվ իհարկե ուզում եմ մի հատված կարդալ ձեզ համար Կորինթացիների 6-րդ գլխից անգամ մարդուն ինչքան է մեծացրել Աստված ասում է երրորդ խոսքից ասում է չգիտեք որ մենք հրեշտակներ դատենք այլ որքան ավելի երկրավոր բաներ 9-րդ խոսքից ասում է կամ թե չգիտեք որ անիրավներն Աստծո արքայությունը չեն ժառանգի, մի խափվեք։ Ուշացում դարձում եք անիրավները, անիրավության մեջ շատ բաներ կան, գործելակերպեր կան։ Բայց սա է մեզ զգուշացնում, անիրավություն արեցի, այդ անիրավները Աստծո արքայությունը չեն ժառանգի, ում հանդեպ ուզում ես արա, ուզում ես հավատացյալի, ոչ հավատացյալի, կապ չունի։ Եվ ինչ ասում, մի խափվեք, ասում է, չգիտեք, որ անիրավները Աստծո արքայություն չեն ժառանգի, հետո ասում մի խափեք, ոչ պոռնիկները, ոչ կռապաշտները, ոչ շնացողները, ոչ իգացողները, ոչ իգացողները, այսինքն տղամարդկանց հետ, որ կին են դարձել, ոչ արյուագետները, ոչ գողերը, ոչ ագաները, ոչ հարբեցողները, ոչ նախատողները, ոչ հափշտակողները, Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Եվ մի քանիները այդպիսին էին, բայց լվացվեցի, սրբվեցի, բայց արդարացավ, Տեր Հիսուս, Տեր Հիսուսի աննով եւ մեր Աստծո հոգով։ Այսինքն տեսած մա մի քանիս են տտենցն էի, մաքրվեցիք, սրբվեցիք, այսինքն ամենքին Աստված տալիս է ուղղվելու ես, թե գուզ ես, ասում այսպիսին եք, թե գուզ շեշտված բնութագրերի մեջ, այսինքն Աստված բոլորին հնարություն է տալիս փրկվեն, չի դատում, բայց եթե տված հնարությունից հետո նորից շարունակում են ինչ-որ անիրավություն անել, ասում են Աստծո արքայության մեջ, Աստծո թագավորության մեջ անիրավներ չեն բնակվի, որտեղ ինչ իմաստուն, ես երկիրը անիրավության ձեռը վառվում է, ամեն ինչ, ինչ տառապանք ու չաչանք, ասես կա այս երկիրի մեջ, հենց անիրավության համար, բոլոր գիշեք, որ երկու ավազակ կային, մեկը անպատվում էր Հիսուսին, Անտեղի, եթե դու Աստծո որդի ես, եթե դու թագավոր ես, եթե դու Մեսիան ես, դե քեզ էլ փրկի, մեզ էլ ես տանջանքից։ Մեկը հայում էր, մյուսը հանդիմանեց այդ խաչի վրա, տանջանքի մեջ, ասեց, մենք, որ հիմա խաչվել ենք, արժանի պատիժ ենք կրում, մեր արածի համար ենք մենք պատժում, պետության կողմից, ասիկն չեն մեղադրում պետության անգամ, խաչողներին, բայց այս արդարն ինչ արե, ոչ մի բան չի արե, որ բերելը մեզ հավասարցրել են, ավազակին հավասարցրել են ու խաչվել են։ Համենայն դեպս
ինքը տեսավ եւ ասեց դարձավ Հիսուսին ասեց Տեր հիշի ինձ երբ որ քո արքայությունով կգաս կամ քո թակարությունով կգաս Տերն էլ նրան ասեց հենց այսօր որտեւ հոգին դուրս եկա այդ օրներ մեր այսօր ինձ այդ դրախտում կլինես կարող էր չէ ինքը ասել Տեր դու արդար ես թեկուզ ես մեղավոր եմ ինձ ազատիրես տանջանքից հա իրանք ուներ ասել իրանք ուներ Էլ մի սինման չհայո էր, ուղղակի փրկություն ուզեր։ Կամ Տեր ողորմություն արա, ես ասենք պատժի վայր է, դժոխ չգնամ։ Կամ մեկ ուրիշ բան խնդրեր, իրանք ուներ, բայց այդ ավազակի, այդ հիմնական ուշադրությունը, արքայությունը քո։ Ինչ հիշիր, երբ որ գաս, Ոչ ոք իսկ արքայության մեջ եմ ուզում նենք, քեզ հետ եմ ուզում նենք, երբ որ գաս ինձ հիշիր, տենել հենց ասես, ոչ թե այդ ժամանակ ինձ հետ կլնես, հենց այսօրվանից ինձ հետ կլնես, ենել դրախտում, ուրեմն, բայց ուշացում դարձեք, տես մենք շատ ենք լսել ավետարան, հիմա վերջում ամփոփեմ ու վերջացնեմ, շատ ենք լսել, լսել ենք, բայց ասես արքայություն ասածը, որքան է մեր ուշադրությունը գրավե։ Թե պլանը կատարեցինք, եկանք ժողովի, երկեցինք, միասնական, գուցե չերկեցինք, ու լավ էր, շատ լավ էր, այսօրվա ժողովը շատ լավ էր, գոլ ես դու։ Հիմա մենք ոմանքս Մինչև մկրտություն ենք արդեն գոլ վիճակը ընդունել չենք առաջ հետը, մյուսն է մկրտվելուց հետո, մյուսը գուցե Սուրբ Հոգով մկրտվելուց հետո, մյուսը որտեղ արդեն ես քարոզ եմ անում, արդեն ստեղ եմ գոլացել, այլ մյուսը ուրիշտեղ, այտենց բան չկա, կանգնել չպետք է լինի, կատարելության պետք է գնա մարդը Հիսուս Քրիստոսի նմանության մեջ։ Մենք կատարյալ ծրագիր ունենք, Հիսուս Քրիստոսին նմանվել, ոմանք գիտեք մտածում են, կարևորը փրկվել նա, կարևորը փրկվել չի, եթե փրկվես, կատարության չգնաս, գաղճ կդառնաս, եւ այդ փրկությունը ձեռքդ կտաս, փրկվելը կարևորը չի, փրկվելը վերջնականը չի, փրկվելը սկիզբն է, փրկվում ենք, որ գնանք առաջ, փրկվում ենք, դրվում ենք ճանապարհին, որ գնանք դեպի կատարելություն, Եվ իրար հետ մրցելու բանել չունենք։ Ես չեմ ուզում մրցել որևէ մեկի հետ, որտեղ այդ մարդը ինչքան էլ լավը լինի, աճած լինի, օրինակ Արսեն եղբայրը, բայց գիտեմ, որ կատարյալ չի, հասնելու եմ նրա վիճակին ու կանգնեմ։ Ես ոչ համեմատվում եմ, որ բարձրացնեմ, ոչ էլ համեմատվում եմ, որ ցածրացնեմ։ Մի էտալոն կա, չափանիշ կա, Հիսուս Քրիստոսին նմանվել, վերջացավ։